հակադարձելով սրանց, դա կոմպլիմենտներ եք անում։ Ասենք թե երբ որ պատասխանում եք Քոչարյանին ասելով, որ այդ օգտագործած այդ բառը դու ես, չէ՞, դա կոմպլիմենտ է իր համար, որովհետև ինքը իր արտաբերած բառը չի։ Չէ, այդ այլ հարց է, էլի։ Դրա համ այդ բառով քրեական օրենսգրքում հոդված չկա։ Նա կարող է լինել ամբողջ կյանքում այդ իր ասած բառը։ Դրանից վնաս չի լինում, հա, բացի ինքն իրենից տված վնասից։ Բայց նա մարտի 1-ի գլխավոր մեղավորն է եւ այո, պետությունում մեր չի լինելու արդարություն, քանի Ռոբերտ Քոչարյանը բանտում նստած չի իր Աղվան Հովսեփյանի հետ, էլի մի քանի հոգու հետ, ովքեր համազգեստ էին ստանում ռազմական, չէ՞, որ հետո իրանց հաստավզերին ուղարկեն մարդկանց ծեծելու, կրակելու, սպանելու, չէ՞։ Մենք տեսնում ենք դրանցից շատերը ընտրական գործընթացի մաս են։ Մի ես հարց եմ տալիս, պետությունն ուր է նայում։ Մենակ չասեք դեմոկրատիա, որովհետև դա վիրավորում է իմ բանականությունը, ուղղակի։ Դեմոկրատիան բարդակ չի։ Նկատի ունեք շատ փափուկ է մեր Չէ, փափուկ չի, առանց օրենքի գերակայության չի լինում ժողովրդավարություն։ Իսկ օրենքի գերակայության պարագայում այս մարդիկ լինելու են այն ֆիլմի մեջ ասել, որտեղ, այո, ուղղիչ աշխատանքային գաղութում, զոլավոր շորերով, հիմա էլ սնունդը լավ է, հաստատ հանգիստ իրանց համար կապրեն ու մեր ներվերն էլ չեն ուտի։